Ես արգով աղջապետ, ուրախ եմ ձեզ և ձեր հեկավաս պատվիակությունը հյուրընկալ է Գերման Երաշխիհան Հանրապետությունը։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ էլ ուրախ ենք ողջունել Հայաստանի Հանրապետության աղջապետի և պատվիրակության կեցավայրում։ Մյունխենի Ավտանգության համաժողովի շրջանակներում է պարոն աղջապետը Ժամանել Մյունխեն և անցած տարի, քանի որ շատ կարիք առաջացավ ձեր կողմից նաև հարցեր, որոշեցինք այս տարի խնդրելու աղջապետին նաև առանձին ժամանակ տրամադրել համայնքի հետ հանդիպման համար, այնպես որ բարի գալուստ, ուսամ հարցության հետ քննարկում կունենանք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ, շատ ուրախ եմ բոլորին տեսնելու համար։ Նախ տեղեկացնեմ, որ Մյունխենի Անվտանգության համաժողովի մեր մասնակցությունը համարում եմ արդյունավետ և կարևոր։ Ինչ կարող եմ ասել, առաջին հերթին իմ արձանագրումն այն է, որ եվրոպական համայնքում Հայաստանի Հանրապետության ընկալումները փոխվում են դրականորեն և Հայաստանի Հանրապետությունը սկսել են ավելի ու ավելի շատ ընկալել որպես ժողովրդավարական երկիր, երկիր, որը հավատարիմ է ժողովրդավարական բարեփոխումներին, ժողովրդավարական օրակարգին, և մենք տեսնում ենք, որ և Եվրամիության կողմից և մեր կողմից էլ Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու ցանկություն և պատրաստակամություն կա։ Ուզում եմ ասել, որ նաև այս գործեցինք նաև էներգետիկ ոլորտի մի շարք հարցեր քննարկելու համար, մասնավորապես էներգետիկայի ոլորտում նոր տեխնոլոգիաների զարգացման հետաքրքրվեցինք, մասնավորապես կանաչ ջրածնի տեխնոլոգիայի զարգացման ընթացիկ վիճակով, նաև հիմա Եվրոպայում շատ զարգանում է էլեկտրական մարտկոցների, մարտկոցային կայանների տեխնոլոգիան, դա նույնպես մեզ հետաքրքիր թեմա է, փորձեցինք այդ թեմայով նույնպես հնարավոր գործընկերությունները քննարկել։ Հետաքրքրության մեզ հաջողվեց նաև որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել։ Ուզում եմ ընդգծել, որ նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների հետ կապված միջնաժամկետ և երկարաժամկետ խնդիրների լուծման ոլորտում համագործակցությունը քննարկելու առիթ ունեցա նաև միգրացիայի միջազգային կազմակերպության ղեկավարի հետ, նաև ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի հետ, նաև երկկողմ մակարդակում մի շարք հանդիպումներ ունեցանք, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ, Իրաքի վարչապետի հետ, Գերմանիայի կանցլերի հետ, այդ թվում երկկողմ հարաբերությունների օրակարգը քննարկեցինք, Լիխտենշտեյնի իշխանի հետ քննարկելու առիթ ունեցանք, նաև մեր գործընկերները պաշտպանության նախարար, արտաքին գործերի նախարար մեծ թվով հանդիպումներ ունեցանք, շատ կարևոր եմ համարում նաև Amazon ընկերության հետ մեր քննարկումները, նաև Amazon ընկերության կողմից կազմակերպված քննարկման մասնակցելու առիթ ունեցա, որտեղ նաև նոր ամպային տեխնոլոգիաների կիրառման մասին խոսեցինք կառավարման համակարգում և ոլորտում։ Եվ իհարկե Գերմանիայի կանցլերի աջակցությամբ տեղ ունեցավ իմ հանդիպումը Ադրբեջանի նախագահի հետ, ինչ կարող եմ պատմել ձեզ այդ հանդիպումից, կարող եմ ասել հետևյալը, որ ըստ էության կարևոր մի հարց կար սեղանին դրված, որը հետևյալն էր, թե արդյոք կողմերը վերահաստատում են նախկինում ձեռք բերած պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Պրագայում քառակող հանդիպման ընթացքում և նաև Բրյուսելյան բանակցությունների ընթացքում, և ըստ էության հիմնական, եթե այսպես ամփոփենք, հիմնական արձանագրումն այն է, որ կողմերը հավատարիմ են մնում պայմանավորվածություններին, երի համոզված եմ դուք հարցերով բարդ ունենամ պարզաբանելու, թե ինչ է դա նշանակում, և նաև կարող եմ ասել, որ պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ առաջիկան տեղից ունեն արտաքին գործերի նախարարների հանդիպում, որից հետո տեղում կունենա նաև սահմանազատման հարցերով հանձնաժողովի հանդիպում, որը արդեն մի քանի հանդիպումներ ունեցել է,
Antanul armamb, antanul armamb, iete, paimana urvat sunnere, aind vor zerkem bervel, pahven, aind paimana urvat sunneri, katarumă, cochni, cane pasti, samana aind larvat ucian, navazet mana, elimasum, iete, paimana urvat sunnere, pahven, mengmer, cohmit, iar ke, astata kameng, aind paimana urvat sunneri, navatarim manalu. Եվ նաև որոշել ենք, պայմանավորվել ենք, դե արտաքին գործերի նախարարների հանդիպումը ակնհայտորեն պետք է վերաբերվի խաղաղության պայմանագրի տեքստի հետագա քննարկմանը եւ համաձայնեցմանը։ Իհարկե, խաղաղության պայմանագրի մի շարք հոդվածներ համաձայնեցված են, բայց մի շարք հոդվածներ, որոնք ունեն սկզբունքային նշանակություն, նրանք դեռևս համաձայնեցված չեն։ Եվ այդ ուղղությամբ պետք է աշխատանքները իրականացվեն եւ պայմանավորվել ենք այս աշխատանքները իրականացնել։ Այսքանը որպես կարճ նախաբան, հետագա ասելիքը երևի ճիշտ կլինի ասել ձեր հարցերին իմ պատասխանը։ Շնորհակալ եմ, ընդդեմ համաձայն հարցը։ Սամվել Լուկյան, ես իմ հարցը ունեմ անձամբ իմանից։ Արդեն 6 տարի կառավարում եք եւ մենք այսքանպես ժամանակագրության։ Պաշտոնաբանական սկզբում ասացիք, որ բանակցությունը սկսում եք ձեր սեփական կետից։ Այն պահից Արցախյան հինարցի կառավարման ամբողջ պատասխանությունը լսեցիք ձեր վրա։ Ինչ որ պետք է, այն էլ բանակցում եք, Արցախ Հայաստան է եւերջ, իսկ արդյունքում ունենք տարածքային եւ մարդկային կորուստներ։ Նոյեմբերին ի հայտարարակ հայտարարություն պարտված երկրի պարտված վարչապետ, կոսված հայերին հազարավոր զոհեր կերին։ 2021 թվականին ստացեցիք վարչապետի շտումը եւ ես մեկ անգամ ստացա հնարավորություն կառավարելու Արցախի ուժման ծառայությունը։ Ընդհանրապես անհրաժեշտ է ապահովել Ղարաբաղի էթնիկ հայ բնակչության իրավունքների իրավունքի անվտանգությունը։ Չնայած կառավարության ծրագրում հստակագրված է ինքնուժման իրավունք, արձանագրենք, որ այս ձեր քաղաքականությունը նույնպես զախողվեց այս կոնցեպտը։ Պարտված երկրի վարչապետը հայտարարեց խաղաղության դարաշրջան եւ ստացանք Հայաստանի ծովային տարածքների կորուստ։ Դուք ճանաչեցիք Արցախը Ադրբեջանի մաս, Պատասխան-Լաչինի միջազգի շրջապակում եւ Արցախի վերջնական հայաթափում եւ համազգային ավետ։ Հիմա ոչ լեգիտիմ իշխանություն, երկրորդ հանրապետության կորուստից հետո ոչ լեգիտիմ վարչապետ։ Ռազմական նոր էսկալացիա, կոռուպցիոն սկանդալ։ Պարոն Պաշին, այս բոլոր ձախողումները տերում են ձեր կառավարման օրոք։ Ես վստահ եմ, դուք հիմա կբերեք տարբեր պատճառաբանություններ, բայց փաստը մնում է փաստ, որ սա տերում են ձեր կառավարման օրոք։ Եվ ընդհանրապես մի հատ հետաքրքիր բան է ստացվում։ Դուք այս 6 տարվա ընթացքում միշտ փորձում եք պատճառաբանություններ եւ արդարացնել։ Բայց դուք ընտրվել եք ոչ թե պատճառաբանություններ բերելով, այլ լուծումներ եւ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու եւ հայ ժողովրդի ապահովության անվտանգությունը։ Ես ասացի, որ ձեզ մոտ ինչ որ մի բան չի ստացվում։ Հիմա ընդդում եմ, ձեզ մոտ ոչ ինչ չի ստացվում։ Արդյոք հիմա ունեք այդ համարձակությունը, այդ պատասխանատվությունը վերցնել ձեզ վրա, ինչպես որ նշել էիք դուք։ Ու քեք համար մենք պատասխանատուն եւ հեռանանք։ Հեռանալ նկատի չունեմ հրաժարականը։ Հեռանալ նկատի ունեմ ընդհանրապես քաղաքական դաշտից հեռանալ, քանզի այժմ Հայաստան ես ասել եմ դրված շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ հեռանալու մասին հարցին պատասխանեմ։ Գիտեք, ես ինչպես գիտեք, մի անգամ արդեն, այսինքն մի անգամ չէ, վարչապետության շրջանում ես երկու անգամ հրաժարական եմ տվել եւ երկու անգամ Հայաստանում տեղի ունեցել արտահայտ քաղաքական ընտրություններ, եւ ես կրկին մեր քաղաքական թիմով մասնակցել ենք արտաքին քաղաքական ընտրություններին, եւ շատ քաղաքական ուժեր կան, ովքեր մեզնից ակնկալում են, որ մենք հեռանանք, ուղղակի ինչպես դուք եք ասում, քաղաքականությունից հեռանանք, բայց մենք դա չենք կարողանել մի պարզ պատճառով, որովհետև մենք ժողովրդից ստացել ենք իշխանություն, մանդատ, եւ եթե մենք ուղղակի հեռանանք, ում ենք թողելու այդ մանդատը։ Մենք կարող ենք մեր մանդատը վերադարձնել,
Եվ մենք մեր մանդատը վերադարձրել ենք երկու անգամ ժողովրդին, եւ ժողովրդին ասել ենք, գիտեք ինչ, դուք որոշեք, ու մենք տալիս այդ մանդատը, եւ ժողովուրդը որոշել է, որ այդ մանդատը պետք է տա նաեւ կրկին, պետք է տա մեզ։ Դա առնվազն նշանակում է, որ մենք ինչքան էլ դուք ասեք, մեր որոշ բացատրություններում, դուք ասցիք արդարացումներում, կամ ինչ բառեր օգտագործեցիք, կներեք ես չհասցրի, պատճառաբանություններում, դա առնվազն նշանակում է, որ մեր որոշ պատճառաբանություններ, որ մեր որոշ բացատրություններ, մեր որոշ արդարացումներ ժողովուրդը համարել է արդարացի եւ լեգիտիմ։ Ես չգիտեմ, դուք Հայաստանում ընտրություններին մասնակցել եք, թե չեք մասնակցել, բայց եթե մասնակցել եք, ենթադրում եմ, դուք էլ ձեր քվեով ձեր դիրքորոշումն եք ասել, ենթադրում եմ, որ այդ դիրքորոշումը, ինչ որ արտահայտում եք ձեր հարցի մեջ, արտահայտել եք նաև ձեր քվեի միջոցով, եւ մենք հարգանքով ենք վերաբերվում այդ քվեին, եւ մենք ամեն ինչ արել ենք, որ եւ ձեր քվեն, եւ ձեզ հետ չհամաձայնվողների քվեն արտահայտվի Հայաստանում օրենսդրության սահմանված կարգով, եւ դա տեղի է ունեցել։ Եվ երբ որ ես ասում եմ, որ Եվրամիությունում Հայաստանի համարումը աճում է, ավելանում է, եւ ասում եմ, որպես ժողովրդավարական երկիր, այդտեղ 2021 թվականի արտահայտ խորհրդանական ընտրությունները շատ էական նշանակություն ունեն։ Գիտեք, դուք օգտագործում եք կորսված հայրենիք արտահայտությունը, ես հայեցակարգային առումով պիտի չհամաձայնվեմ դրա հետ, որովհետեւ եւ նաեւ ես ա պատճառը, որ մենք ասում ենք, որ առաջարկում ենք եւ կարծում ենք, որ մենք պետք է առաջնորդվենք հետեւյալ տրամաբանությամբ, որ հայրենիքը պետությունն է, հետեւաբար, որովհետեւ եթե ձեր տրամաբանությամբ նայենք, ձեր տրամաբանությունը պիտի մեզ անընդհատ մղի ողբալ կորսված հայրենիքի համար, որովհետև մենք միշտ էլ կորսված հայրենիք ունենք, մենք եթե ձեր տրամաբանությամբ գնանք, 18 թվից առաջ էլ խոսում էին մարդիկ կորսված հայրենիքի մասին, դրանից առաջ էլ, այսինքն կա մեր իրականության մեջ երկու ընկալում, եւ ես ինձ չեմ տարանջատում այդ ընկալումից, ես ուղղակի ուզում եմ նաեւ ձեզ հետ կիսել այն ընկալումների փոփոխությունը, որ իմ մեջ է տեղի ունենում, եւ իմ կարծիքով, եթե այդ ընկալումների փոփոխությունը իմ մեջ է տեղի ունենում նաեւ մեր ժողովրդի մեջ, որովհետեւ մեր ժողովրդի քվեով եմ ես եւ ընտրությամբ եմ ես ստանձնել Հայաստանի վարչապետի պաշտոնը, որովհետև ես համաձայն չեմ կորսված հայրենիքի հայեցակարգին, որովհետև դա հայրենիք կորցնելու հայեցակարգ է, իսկ մենք հայրենիք ասելով նկատի պետք է ունենանք պետությունը։ Մենք այսօր ունենք պետություն, եւ մենք այսօր մեր պետությունը փորձում ենք վարել ավելի ու ավելի անկախ քաղաքականություն, եւ կորսված հայրենիքի տեսլականը, որը դրված է, այդ առանձին թեմա է, թե ում կողմից, ինչպես եւ ինչու, հենց դրված է դրա համար, որ մենք երբեք պետություն չունենանք, մենք երբեք չկարողանանք պետություն կայացնել, անընդհատ գնանք ինչ-որ կորսված հայրենիքի հետևից, և չկարողանանք նկատել, տեսնել, կառավարել, հոգ տանել այն հայրենիքի նկատմամբ, որը մենք ունենք, այսինքն Հայաստանի Հանրապետության համար։ Այսօր ի՞նչ է տեղի ունենում, և որն է մեր քաղաքականության և վերագնահատման իմաստը։ Մենք ասում ենք, այն հայրենիքը մեր ունեցած Հայաստանի Հանրապետությունն է, այս է մեր հայրենիքը, և մենք պետք է կենտրոնանանք այդ հայրենիքը ուժեղացնելու, ծաղկեցնելու, որպես պետություն զարգացնելու, և նրա անկախությունն ու ինքնիշխանությունը ուժեղացնելու ուղղությամբ, և մենք անցնում ենք, այո, ցավոտ ճանապարհով, և մենք պետք է անցնենք այդ ճանապարհով, որովհետև էլի եմ ասում, կորսված հայրենիքի անդադար տեսլականը մի բանի համար է, որ մենք այդպես էլ չկենտրոնանանք պետություն ունենալու անհրաժեշտության առաջ, եւ մեր խնդիրը հիմա այս տեսլականից դուրս բերելն է, եւ մենք շարունակելու ենք գնալ այդ ճանապարհով։ Ձեր վերջին դիտարկման արդյոք այստեղ վտանգներ կան։ Այո, իհարկե վտանգներ կան, շատ մեծ վտանգներ կան,
Բայց այս ճանապարհով չգնալը ավելի մեծ վտանգներ է բերելու մեզ։ Մենք պետք է մեր արտաքին քաղաքականությունը դիվերսիֆիկացնենք եւ պետք է մեր կապերը անվտանգության ոլորտում բոլոր ոլորտներում դիվերսիֆիկացնենք։ Մնացած հարցերին ես հիմա միայն մեկին կանդրադառնամ, չեմ անդրադառնա, որովհետեւ նախ նախկինում խոսել եմ դրա մասին եւ երկրորդն էլ Ղարաբաղի հարցի հետ կապված ես ամբողջը ըստ էության ամբողջը չէ, մեծ մասը ասել եմ քննիչ հանձնաժողովում իմ ունեցած հրապարակային ելույթի ժամանակ։ Եվ այդ հարցերին իհարկե նորից անդրադառնալու կարիք չեմ տեսնում այնքանով, որ դա հրապարակային ելույթ է, եւ գրավոր տեքստը, եւ տեսանյութը ամբողջ ինտերնետում կա, եւ ձեր բարձրացած հարցերին այդ իմ պատասխանները ոչ միայն ձեր, այլև իմ, որովհետև այդ ձեր հարցերի մի մասը ես ինքսել եմ իմ առաջ բարձրացրել, այդտեղ է արտահայտված։ Ինչ վերաբերվում է կոռուպցիոն սկանդալին, ինչ նկատի ունեք կոռուպցիոն սկանդալ ասելով, ենթադրում եմ այն, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակաբար ի ցույց է դնում կոռուպցիայի դեմ պայքարելու իր վճռականությունը։ Այսինքն, ինչ որ տեսնում եք եւ անվանում եք կոռուպցիոն սկանդալ, մեծ մասամբ դա արտահայտում է կոռուպցիայի դեմ պայքարելու Հայաստանի կառավարության կամքը։ Շնորհակալություն։ Շատ կարճ։ Առաջ մեկ։ Այո, հարցը լեգիտիմության մասին խոսքանալում, այո, ձեր ժողովը ընտրել է, բայց ձեզ մանդատ չեն տվել Արցախը ճանաչեք Ադրբեջանի կազմում, ձեզ մանդատ տվել ինքնորոշման իրավունքի համար, ձեր կառավարության եւ նախարարական ծրագրի մեջ։ Սրա մասին է խոսքը։ Եթե չի ճիշտ, եթե ընտրվում եք, դու կարող եք ամեն ինչ անել, եթե դու ձեր խոսքը չեք կատարել եւ այդ մանդատ չեք ստացել Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, եթե դու գնաք պետությունների եւ ասեք մեր ճանաչելով Արցախը Ադրբեջանի կազմ, քանի մարդ ես կընտրել, պարոն Փաշինյան։ Շատ լավ։ Ձեր ասացի առաջին հատվածը ճիշտ եք ասում, բայց ես հիմա ձեզ ներկայացնեմ, իհարկե սա էլի ասել եմ, էլի քննիչ հանձնաժողովում, բայց ոչինչ, հիմա էլ կասեմ։ Տեսեք, երբ որ մենք առաջինը պետք է արձանագրենք մի բան, որ այն, ինչ որ մենք ընկալել ենք որպես ինքնորոշման իրավունք, եւ մեր ամբողջ քաղաքականությունը 1994 թվականից նույնիսկ դրանից առաջ կառուցել ենք դրա վրա, դա իրականում այլ իմաստ է ունեցել, որովհետև մենք բոլորս չգիտենք կամ երկար ժամանակ չենք տիրապետել մի շատ կարևոր հանգամանքի։ 1996 թվականի դեկտեմբերին տեղի ունեցել ԵԱՀԿ Լիսաբոնի գագաթաժողովը։ ԵԱՀԿ Լիսաբոնի գագաթաժողովը ինչի մասին է եղել։ ԵԱՀԿ Լիսաբոնի գագաթաժողովը Ղարաբաղի հարցի վերաբերյալ ըստ էության տվել է ինքնորոշում եզրույթի մեկնաբանությունը։ Եվ ԵԱՀԿ Լիսաբոնի գագաթաժողովի նախագահը իր հայտարարության մեջ նշելով, որ այս դիրքորոշումը կիսում է ամբողջ միջազգային հանրությունը, բացի մեկ պետությունից, եւ այդ մեկ պետությունը Հայաստանի Հանրապետությունն է, բառացիորեն արձանագրել է հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը պետք է կարգավորվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության կազմում, Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացմամբ, այսինքն Ադրբեջանի կազմում բարձր ինքնավարության կարգավիճակ ստանալու։ Այսինքն հասկանում եք, այստեղ է մեր ֆունդամենտալ խնդրը, այդ ֆունդամենտալ խնդրի մասը նաև ես, եւ ես այդ ֆունդամենտալ խնդրի եւ օբյեկտ եմ, եւ սուբյեկտ եմ։ Օբյեկտ եմ այնքանով, որ ես մաս եմ այն ընկալման, իմ վարչապետ լինելուց առաջ մաս եմ եղել այն ընկալման, որը ինքնորոշման իրավունքը ընկալել է այդպես։ Հասկանում եք, մենք գնացել ենք միջազգային հանրությանը, ասել ենք, ժողովուրդ, ասել ենք, մենք ինքնորոշման իրավունքով Ղարաբաղը պետք է լինի անկախ։ Միջազգային հանրությունը մեզ ասել է, գիտեք ինչ, ինքնորոշման իրավունքը մենք ենք չէ ստեղծել։ Ո՞վ է ստեղծել ինքնորոշման իրավունքը։ Դա ստեղծել է միջազգային հանրությունը։ Միջազգային հանրությունը։ Այն մարդը, այսինքն ինքնորոշման իրավունքի օրենսդիրը մեզ ասել է,
Հարգելի հայեր, այո, դուք ինքնորոշման իրավունք ունենք, այդ ինքնորոշման իրավունքը պետք է իրացվի Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղի բարձր ինքնավարություն շնորհելով։ Եվ մենք 21 թվականի իմիջայլոց, եթե դուք հետաքրքրված եք այդ թեմայով, մենք կարող ենք նախագահի հայտարարությունը փոխանցել ձեզ ուղղակի, այդ չնայած հիմա ինտերնետում կա, այդ բաց շրջանառության մեջ կա, չէ՞։ Այսինքն գտեք, եւ մեր պրոբլեմը գիտեք որն է, որ մենք ի սկզբանե այս ճշմարտության հետ չենք առերեսվել եւ մեր ժողովրդին չենք ասել այս մասին, մտածելով որ մենք կարող ենք այս միջազգային այս պրոցեսների միջոցեն ճղել անցնել եւ հասնել մեր նպատակին։ Բայց դա չի լինում։ Մենք իրականում մեզ թվաց էլա, թե մենք Ադրբեջանի դեմ ենք բանանում, այս հակամարտությունը տանում, բայց մենք այս հակամարտությունը տարել ենք ամբողջ միջազգային հանրության դեմ։ Ինչը խելամիտ չի։ Եվ եղել են ուժեր, ովքեր մեզ բան են արել, կներեք արտահայտությանս դուխ են տվել։ Իմիջայլոց, ուզում եմ ձեզ հիշեցնել, 96 թվեց դիրքորոշմանը աշխարհում երկրորդ աշխարհում չէ, ԵԱՀԿ երկրների մեջ էլի, որովհետև ԵԱՀԿ-ն Եվրոպան է, Միացյալ Նահանգներ, Կանադա, Ղազախստան եւ այսինքն այս տարածաշրջանի երկրներից։ ԵԱՀԿ-ը ոչ մի անդամ երկիր, բոլորը համաձայնվել են, մենակ Հայաստանն է, որ վետո է դրել։ Հասկանում եք, մեր պրոբլեմը այն է, որ մենք մեր պրոբլեմը, եւ ես սա ինչի համար եմ անում, այս քաղաքականությունը ես ինչի համար եմ անում, ձեր ազգանում ինչ է, հարգելի պարոն Լուկյան, այս ամեն ինչը ինչի համար եմ ես ասում եւ անում, նրա համար, որ դավաճան է, նրա համար, որ երազել եմ ամբողջը, կամ օտար երկրա գործակալ եմ, որ երազում ա, որ էլ ինչ հողտա որևէ մեկին։ Մարդիկ կան, իհարկե կարող են տենց մտածել, բայց ես անում եմ մի բանի պատճառով, որ հասկանում եմ, որ եթե մենք են ճանապարհը, որի մի մասը նաև ես եմ վերցրին վրա, շարունակենք, այ մենք այդ ժամանակ հայրենիքը կկորցնենք, որովհետև վերջով պետք է խոսալ ճշմարտության լեզվով։ Այն ռեժիմը, որ մենք հավաքվում ենք եւ սկսում ենք մենք մեզ համար առանձին մոլորակ ստեղծել եւ ասում ենք, գիտեք ինչ, մենք առանձին գլոբուսի վրա պետք է ապրենք եւ մեր գլոբուսից մեր ճշմարտությունները պարտադրենք աշխարհին, չի լինելու այդպիսի բան, ժողովուրդ, չի լինելու այդպիսի բան։ Համեցեք նա միկրոֆոնը բերիր։ Հարագաս Գրիգորյան, ես մի նախնախանձում եմ ձեր ներվերի դիմադրողականությանը, որ նույն բանը փորձում եք մարդկանց ապացուցել ու ապացուցել ամբողջ։ Ես հուսով եմ, որ հիմա ձեր ինքնակերպը, որով բարեհաջող Հայաստան եք դառնելու, հաստատ մի 20 հոգու տեղ կա։ Ինչի չեք առաջարկում այն մարդկանց, ովքեր ձեզ մեղադրում են, չգիտեմ, լալահարաջ, կորս հայրենիք, դո չգիտեմ, հողեր եք հանձնում եւ այլն, 20 հոգի այդպիսի մարդկանց առաջարկեք, ձեր ինքնաթիռով անվճար տեղափոխեք Հայաստան, միգուցե օրինակ լինի։ Ես մենք ինչպես են Ռուստամ Զորակի նման Ֆիրդուսի, կանգնում են սահմանին ու չթողնեն այդ հողերը տակ։ Եվ անընդհատ ուզում եմ հասկանալ, էլի դուք իրոք երկար են ներվեր ունեք, ձեզ մեղադրում են դավաճանության մեջ, ձեզ մեղադրում են հողեր հանձնելու մեջ, ձեզ ապուշ է թեզը կրկնում են, որ Նիկոլը գնաց, ասվեց Ղարաբաղը Հայաստանը և վերջ, ու դրանից պատերազմը սկսվեց։ Ես ուղղակի զարմանում եմ մարդկանց տրամաբանությունից զուրկ լինելու այդ աստիճանի վրա։ Եվ ես ձեզ խնդրում եմ, ինչի չեք հարցնում մարդկանց, որ Մյունխենի անվտանգության այս միջոցառումները տարիներ շարունակ եղել են, ձեզանից առաջ, ձեզանից հետո էլ կլինի։ Չակերտավոր նախագաներներ են եկել, իբր հանդիպել են։ Ինչի այդ նախագաներին այդ ժամանակ հարց չէին տալի, պարոն նախագահ, ինչի՞ ա մեր սահմանները կանսեռի բանգեքով, չէ՞։
Ես սուր հարցերը որ ձեզ են ուղղում, նման սուր հարցեր, կարային ուղեն են նախագահներին, և այդ նախագահները տենց ձեր նման համբերատար փորձեին բացատրել, այս մեր ժողովուրդը ուղղակի պատրաստ չէր ունենալ մտքի այս խոսքի ազատությանը, մտքի ազատությանը։ Ես ձեզ խնդրում եմ, առաջարկեք այդպիսի մարդիկ, ովքեր ուղղակի սուր հարցերի տպավորություն թողնելուց և ձեզ բան են առաջարկում, դուք եմ հակառակ առաջարկեք, որ հեռվից խոսել այդքան ճիշտ չի, եկեք տեղում ապրեք, ձեր մասնակցությունն ունեցեք հայերենի պաշտպանությանը, և երրորդը եկեք կռվեք, մի թողեք հողը հանձնվի։ Ես այս երեք պահանջ ունեմ որպես ՀՀ հպարտ քաղաքացի։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ հարցի համար, պետք է անկեղծ ասեմ, ես անգամ օդանավում տեղ չունենք։ Հաջորդ անգամ ես ձեզ ասեմ, ես իրականում նման հարցերի չեմ սրտ նեղում, ինչի, որովհետև մարդկանց մեջ այդ հարցը կա, այդ հարցը պետք է պատասխան ստանա, որովհետև իրոք պետք է մենք խոսենք դրա մասին, իրոք ամեն արտահայտության մասին պետք է խոսենք, որովհետև ես ինչի երկար պատասխանեցի, նման հարցերը ինձ համար առիթ են, նոր շերտեր, նոր տեղեկություն կիսելու, որտեղ բաներ կա, որ ասում են իրանք, ինքը թեման շատ բարդ է, շատ ծավալուն է, եւ ես պետք է ուղղակի ձեզ ասեմ, արդյոք ես կարծում եմ, որ իմ բոլոր քայլերը եղել են ճիշտ, ինչ որ ես արել եմ վարչապետության ընթացքում կամ դրանից էլ առաջ, ոչ, ես այդպես չեմ կարծում, եւ ընդհանրապես չեմ կարծում, թե դա ընդհանրապես հնարավոր կլիներ անել միայն ճիշտ քայլեր։ Ստեղ խնդիրն է նա, որ ամենամեծ սխալն է, այս ես վերջերս ասեցի, ամենամեծ սխալն է նա, որ մենք իսկապես Լեռնային Ղարաբաղի հարցը տեսել ենք մենակ մեր պատուհանից, այս է մեր ֆունդամենտալ պրոբլեմը, իսկ քանի որ մենք բոլորս նույնն ենք, մենք մի պատուհանից ենք տեսել, եւ մեր իրականության մեջ են մարդիկ, ովքեր փորձել են սենց ինչ-որ մեկի թևը քաշել, ասել, որ այ լսեք նկարը, կարողա գնանք այն մյուս պատուհանից էլ նայենք, այն մյուս պատուհանից էլ, այն մյուս պատուհանից էլ, մենք բոլորս իրանց նախ լրացրել ենք, եթե համարել ենք, կպցրել ենք դավաճան, բան ենթադրենք, եւ հազար ու մի պիտակ ու ճամփել ենք, այսինքն մենք այս խնդրը իրականում շատ խորն է, այս խնդրը իրականում շատ խորն է, որովհետև եթե պատերազմը սկսել է Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ արտահայտության պատճառով, ինձնից առաջ բոլոր Հայաստանի ղեկավարները դա ասել են, եւ ո՞րն է վարկածը, որ եթե այդ նախադասությունը չասվեր, լավ, ո՞րն է վարկածը, ի՞նչ է լինելու Ղարաբաղի հարցի հետ, որևէ մեկը ձեզ ասում է, որ Ղարաբաղը լինելու էր անկախ եւ չէր լինելու Ադրբեջանի կազմում, սուտ ասում, չկա տենց բան, որովհետև էլ եմ ասում 2016 թվի բանակցային բովանդակությունը արդեն, եւ 1996 թվի բանակցային բովանդակությունը արդեն, դա բացառել է, հետագա իրադարձությունները դա ավելի են սրել այդ հարցը, որովհետև հիմա տարածքային ամբողջականությունը աշխարհի, աշխարհակարգի հիմքն է, եւ ավելի է սրվել ձեզ հայտնի իրադարձությունների վերումով, եւ եթե նույն ինքնորոշման իրավունքը, ասենք, այդ կարգի մեկնաբանենք, հլը մեր շուրջը նայենք, քանի երկիր կփլուզվի, կտոր-կտոր կլինի, ես Եվրոպայի մասնացի, եկեք հլը Եվրոպայից այն կողմ նայենք, դեպի արևելք նայենք, ուրիշ բան, որ հիմա շատ է տարածված, որ ուժն է իրականում որոշում, որ պետությունը ինչ կարգավիճակում, ես կարծում եմ, որ մենք այս ընկալումից էլ պետք է հրաժարվենք, ինչը չի նշանակում, որ մենք պետք է հրաժարվենք ուժեղ պետություն ունենալուց, ընդհակառակը, ես կարծում եմ, որ մենք մեր քաղաքականությունները պետք է հենենք լեգիտիմության հիմքի վրա, միջազգային իրավունքի տրամաբանության տեսակետից, որ մենք ուժեղանալու շանս ունենանք, որովհետև եթե միջավայրին թվա, որ մենք ուժեղանում ենք, գրանք աշխարհը քանդենք, կոպիտ ասած, կներեք, որ սենց կոպիտ բանով եմ ասում, ով կթողի, որ մենք ուժեղանանք, իսկ սրա համար մենք ոչ թե պետք է ուրիշ բան ասենք, ուրիշ բան մտածենք, պետք է ասենք, ինչ որ մտածում ենք, պետք է մտածենք, ինչ որ ասում ենք,
Եվ ես հիմա փորձում եմ դա անել, ինչու, որովհետև եթե մենք այս նոր միջավայրին ճիշտ չադապտացվենք, կամ հակառակը պոզիտիվ ասեմ, առաջիկա 100-ամյակում Հայաստանի պետության, անկախ պետության գոյություն ապահովելու համար, մենք պետք է ճիշտ ադապտացվենք այսօրվա իրավիճակին. Եվ սա է իմ դիրքորոշումը, եւ շնորհակալ եմ ձեզ այդ դիտանկյունի համար, բայց ես ձեզ մի բան ասեմ, իսկական ես հավատում եմ ժողովրդավարությունը եւ կարեւորում եմ ժողովրդավարությունը. Այսօր գիտեք ինչ, ես լավ եմ զգում, երբ որ մենք քննարկումներ ենք մասնակցում եւ ելույթ ունեցողներն ասում են, որ ժողովրդավարությունը աշխարհում անկում ապրում, բայց լավ լուրեր էլ կան, օրինակ Հայաստանի օրինակը եւ այն եւ այդպես շարունակ. Դա շատ ուժ է տալիս. Եթե մենք նայենք այս տրամաբանությամբ, որ մենք այս պետությունը, մեր պետությունը պետք է քայլ-քայլ ուժեղացնենք, ինձ թվում է մենք կարողանանք առաջ գնալ, բայց ել եմ ասում, ես չեմ ուզում, որ մեկի մոտ տպավորություն ստեղծվի, թե այն ռիսկերը, որոնք մեր առաջ են, այն սպառնալիքները, կառավարությունը որևէ ձևով թերագնահատում, այլ մենք չենք կարող դա անել, որովհետև մենք դա ամեն օր մեր մաշկի վրա զգում ենք. Բայց նաև մենք պետք է ռազմավարություն ունենանք, թե ինչպես հաղթահարենք. Ժողովրդավարությունը դա ռազմավարության կարևոր անկյունաքարերից մեկն է, որը մեզ հնարավորություն է տալիս առնվազն արևմտյան աշխարհում ավելի ու ավելի լսելի լինել, ինչ կարևոր է։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, շնորհակալություն ձեր ժամանակի համար։ Ես Արփեն Մատինյանն եմ, 24 տարեկան, շուրջ 2.5 տարի բնակվում եմ Մյունխենում, սովորում եմ այստեղ Մյունխենի տեխնիկական համալսարանի ինֆորմատիկա բաժնում, եւ ուզում եմ այս հնարավորությունը օգտագործել ձեր հետ կիսել մի անձնական խնդիր։ Գալիս եմ, ծնվել մեծացել եմ Ծառայողի ընտանիքում, մայրիկս 1996 թվականից ծառայում է Պաշտպանության նախարարությունում, և մի քանի տարի առաջ իր նկատմամբ ծառայողական դիրքում մի անարդար որոշում է կայացվել, որի դեմ ամբողջ ընտանիքով պայքարում ենք մինչ օրս, սակայն ցավոք սրտի ոչ մի պատշաճ լուծում չի ստացել խնդիրը։ Եվ քանի որ խնդիրը մի քիչ անձնական բնույթ է կրում, ձեզ գրել եմ մի նամակ իմ կողմից, որի մեջ պատմում եմ որոշման մասին, որոշման անօրինական հիմքերի մասին, ու եթե թույլ կտաք, ուզում եմ ձեզ փոխանցել այս նամակը, և այս նամակով ուղղակի ուզում եմ հույս արտահայտել, որ շուրջ 28 տարի պետությանը ծառայած քաղաքացին կարող է ստանալ արդարացի և ըստ արժանդույն վերաբերմունք պետության կողմից։ Շնորհակալություն։ Շատ լավ, պաշտպանության նախարարն էլ այստեղ ձեզ լսեց, և նամակը ճիշտ հասկացած է, որ պաշտպանության նախարարության դիրույթի գտնվող հարցը թե իրավապահների հետ կապված։ Լավ, կկարտնենք։ Իմ անունը Լիլիթ Հարոբյան, պարոն վարչապետ, նախորդ մասն շնորհակալություն իջեցնում եմ ձեզ։ Երկրորդից ունեմ երկու հարց։ Ես գիտեմ, որ դուք ժամանակ ժամանակ հանդիպում եք արտախորհրդարանական ուժերի հետ և փորձագետների, բայց հասկանալի պատճառներով ոչ շատ հաճախ այդ հանդիպումը։ Իմ այս հետաքրքիր է, այն ժամանակ, երբ դուք չեք ունենում ժամանակ իրենց հետ անձամբ հանդիպելու, դուք ունենում եք հնարավորություն նրանց ինտերվյուները լսել կամ նրանք հոդվածներ են գրում եւ այլն, եւ շատ հաճախ իրենց ինչ-որ շատ հաճախ երբեմն ամենօրյա ռեժիմով ասում են իրենց կարծիքները, տեսակետները եւ ժամանակաժամանակ խորհուրդներ են տալիս իշխանությանը։ Սա առաջին հարցն է, եւ երկրորդը, ես լսեցի, որ դուք հանդիպել եք Amazon-ի ղեկավարի հետ, բայց ոչ միայն Amazon-ը, լիք ուրիշ սերվիսներ կան շատ պրիմիտիվ, որ Հայաստան չեն գործում, օրինակ Google Maps, Netflix, Uber եւ այլն եւ այլն։ Արդյոք երբ է հնարավոր անել դենց, որ այդ բոլորը Հայաստան գործի, եւ դրա փոխարեն դադարեն գործել դրանց ռուսական տնազները, օրինակ Yandex, չգիտեմ, Wildberries եւ այլն եւ այլն։ Այն դեպքում, երբ որ աստված գիտի, թե դրանք ում են տեղափոխվում ունեցած ամբողջ տեղեկություն։ Ես չի դամի գուցա դուք նաև գիտեք, բայց իմ հանազարակ մարդկության, մարդ կանացուների շրջանում հարցեր առաջանում, թե ինչ են գործում իրանք, ռուսական տարբերակները և ոչ քաղաքակերտ աշխարհում գործող տարբերակները։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Նախ ասեմ ձեզ, այս օրինակ Google Maps-ը արդեն Հայաստանում գործում է, և իմ հեռախոսի վրա ես ունեմ արդեն հավելվածը, և ուզում եմ ասել նաև անցյալ տարվանից կամ գուցե նախ անցյալ տարվանից
մենք նաև մեր պետական կամուտների կոմիտեն նաև հարկերը հավաքագրում մի շարք այդպիսի գլոբալ ընկերություններից Հայաստանից պատվիրված գովազդների համար։ Ես գիտեմ, որ Facebook-ը եւ մի քանի այդպիսի գլոբալ ընկերություններ արդեն հարկային դաշտում են, ինչը շատ կարևոր է։ Նաև մենք Google-ի հետ աշխատում ենք։ Այս վերջերս ես Google-ի ղեկավարին նամակ գրեցի, կապված ձեր նշած մի շարք գործառույթները Հայաստանում իրականացնելու հետ։ Դա ընդհանրապես խնդիր է, այո, եւ մեր երկրի ապագայի տեսլականի հետ կապված է խնդիր է, եւ մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի լուծենք այդ թվում Amazon-ի հետ մեր գործընկերությունները, կապված է նաեւ այդ օրակարգին եւ ընդունում եմ միանշանակ։ Ինչ վերաբերում է փորձագետներին, մամուլին, այո, լինում է, որ ես փորձում եմ, աշխատում եմ հետևել լուրերին, վստահ չեմ, որ բոլոր դեպքերում եմ կարողանում, բայց նաև մեր գործընկերների աջակցությամբ ես հիմնականում տեղեկանում եմ։ Չգիտեմ ինչքանով ամբողջական է, որովհետև այսօր ախր ինֆորմացիան այնքան շատ է, որ մեզնից որևէ մեկը չի կարող հույս ունենալ, որ տեղեկությունների ամբողջ ծավալին հետևում է, բայց ես ձեր ասածը շատ կարևոր եմ համարում, նաև այդ է պատճառը, որ շատ դեպքերում առիթ եմ ունենում մեր գործընկերներին աշխատանքային մակարդակով, խնդրում եմ, հրավիրում եմ, հանդիպում ենք, մտքեր ենք փոխանակում, որովհետև այսինքն անմիջական շփման ժամանակ էլ իրենց ասելիքները ասում են եւ ես հաճույքով դրանք լսում եմ։ Ուրեմն, պարոն Վարչապետ, մանը Հարստակե Զաքարյանը, ես Մինչենից եմ։ Երկու հարցների, մեկը կախված Արցախի ժողովրդի հետ, ինչ ստատուս ունի Արցախի ժողովրդը ներկայումս Հայաստանում, ու ինչ պլաններ ունի Հայաստանի Հանրապետությունը Արցախի ժողովրդի հետ ինտեգրելու, թե հետանելու իրանց հայրենիք, որտեղ իրանք կարող են ապրել։ Դեմ առաջի հարցը, երկրորդ հարցը կախված է մի քիչ ավելի անձնական, ինչ անում Հայաստանը իր էկոնոմիկան զարգացնելու Եվրոպայի հետ, քանի որ հիմա Հայաստանում շատ մեծ ֆիրմեր կան, հա, որոնք Եվրոպայի ստանդարտներին համապատասխան չեն աշխատում փաթեթավորման վրա, գնում է օրինակ արտադրության ժամկետը, եւ նաեւ գնում է 3 ամիս բանը, 3 ամիս ուժի մեջ, հա, կարող է օգտագործել, բայց Եվրոպան ընդունում է վերջին ամիսը, այսինքն մինչեւ որ օրը կարող է օգտագործել։ Ու այդ մեծ խնդիրը այն մարդկանց համար, ովքեր ուզում են հայկական ապրանքները Եվրոպային ներկայացնեն, Եվրոպա վերեն, ոնց հասկացա, Հայաստանում դեռ չկա ինչ-որ մի սուբյեկտ, ով կզբաղվի այդ հարցերով, որ հայկական ապրանքները գա Եվրոպա և զարգանա այդ առումով։ Ինչ անում կառավարությունը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես երկրորդ հարցից սկսեմ։ Իհարկե, ես չեմ կարող որևէ ընկերության հետ կապված ձեր մեկնաբանությունները ուղղակի տեղակ չեմ, բայց տեսեք, ֆունդամենտալ մեր պրոբլեմը, ձեր ասածը մեր ֆունդամենտալ պրոբլեմներից մեկն է։ Ինչու՞, որովհետև շատ դեպքերում ասում են, որ այօրինակ մեր տնտեսությունը Եվրամիության շուկաներին հասանելիություն ունենա եւ այլն եւ այլն, եւ կառավարությունը դիմում են այդ հարցերով, բայց իրականությունն այն է, որ մեր տնտեսություն արտադրողները Եվրամիության շուկաներին հասանելիություն կունենան այն պայմաններում, եթե արտադրած ապրանքը համապատասխանի այն ստանդարտներին, որոնք գործում են Եվրամիությունում։ Հիմա մենք ինչ ենք անում։ Մենք նախ Իմիչայլոց այս քննարկումների ժամանակ է եւ մեր բոլոր շփումների երկու բան ենք անում, մեր գործընկերներին Եվրամիության խնդրում ենք աջակցություն, որ մեր բիզնեսին օգնի ստանդարտները բարձրացնելու համար։ Բացի դրանից մենք կառավարությունը ընդունել է տնտեսության արդիականացման ծրագիրը, որի մեջ, որը շատ լայն փաթեթ է իրենց ներառում, առաջինը դա նորագույն սարքավորումներ ձեռք բերելու համար կառավարությունը սուբսիդավորում է այն վարկերի տոկոսները, որոնք ընկերությունները կվերցնեն բանկերից նոր սարքավորումներ ձեռք բերելու համար։ Դրա մեջ մտնում է նաև էներգախնայողությունը, դրա մեջ մտնում է ստանդարտները եւ այլն։ Մենք նախորդ տարի եւս մի ծրագիր ընդունեցինք, որը նույնպես շատ կարեւորում է։ Հետեւյալն է, որ եթե ընկերությունները
ուրիշ երկրներից բարձր որակավորման մասնագետներ են հրավիրում աշխատանքի, այդ բարձր որակավորման մասնագետների աշխատավարձը մի մասը վճարում է կառավարությունը, պատկերացրիք, այսինքն եթե օրինակ PhD ունեցող մասնագետ կամ այնտեղ ստանդարտներ կա, ես հանգիր չեմ հիշում, բարձր որակավորման մասնագետը հրավիրում, օրինակ Գերմանիայից, որ ընկերությունում աշխատի եւ ձեր ասած հարցերը լուծի, կառավարությունը այդ հրավիրված աշխատողի աշխատավարձի մի մասը վճարում է։ Եվ նաև այս ճանապարհով մենք փորձում ենք աջակցել։ Եվ իհարկե ձեր ասած շատ լուրջ խնդիր, որովհետև գիտեք ինչ, մենակ հնարավորության հարց չի, քանի որ կան սովորույթային ինչ-որ երևույթներ, այդ սովորույթային երևույթները երբեմն այնքան դժվար է լինում հաղթահարել, որ նա ճանապարհը հետևական աշխատել։ Լեռնային Ղարաբաղի մեր Տեբրնի տեղահանված մեր քույրերը եւ եղբայրները այսօր Հայաստանում ունեն ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, որը ըստ էության փախստականի կարգավիճակ։ Որնա մեր տեսլականը, մեր տեսլականը հետևյալն է, որ եթե նրանք Լեռնային Ղարաբաղ վերադառնալու իրատեսական ցանկություն կամ հնարավորություն չունենան, այսինքն հավիճի ցանկություն կունենան, բայց պայմանների հետ կապված իրանց ընկալումը չլինի դրական, մեր քաղաքականությունն ամեն ինչ անել, որ նրանք մնան Հայաստանում։ Եթե ասեմ, որ մենք գիտենք, որ ինտեգրում բառը իրանց դուրս չի գալիս եւ հասկանալի է, որովհետեւ ինտեգրման մասին խոսում էր Ադրբեջանը եւ այդտեղ որոշակի ասոցիացիաներ առաջանում, մենք այդ բառը չենք օգտագործում եւ խնդրում ենք նաեւ չօգտագործել, որպեսզի էմոցիոնալ բանը չառաջանա, պատնեշը չառաջանա, բայց տեսեք, մենք շատ կարևոր է եւ նաեւ մեր Արևմտյան և օտարերկրյա գործընկերները շատ քաջալերում են այն փաստը, որ Հայաստանի կառավարությունը ընդունակ եղավ մի շաբաթում 100 000-ից ավելի մարդ ընդունել և ընդունել առանց փախստականների ճամբարի։ Երկրորդ, այսօր մենք կարող ենք ասել, որ ըստ էության երեխաների մեծ մասը, եթե ոչ բոլորը, չեմ ուզում ասեմ բոլորը, որովհետև կարող է դեպքեր լինեն առանձին, բայց այդ հարցը մեծ հարցով լուծված է, երեխաները դպրոցներ են գնում։ 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ արդեն 10,000 մարդ ունի աշխատանք Հայաստանում։ Սա լավ է, բայց ամբողջը չի, որովհետև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված աշխատունակ, աշխատանքային տարիքի մարդկանց երևի մոտավորապես 30%-ն է։ Բոլոր թոշակառուները արդեն իրենց թոշակները ստանում են։ Եվ մենք հիմա առաջիկայում պատրաստվում ենք բնակարանային ապահովության ծրագիր անել, բայց այդ բնակարանային ապահովության ծրագրի քննարկման ժամանակ եկել ենք կարևոր երկու եզրակացության։ Առաջինը, որ այդ ծրագիրը պետք է նույնքան հասանելի լինի նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Երկրորդը, մենք պարտադիր ենք համարելու, որպեսզի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր այն քույրերը եւ եղբայրները, ովքեր ուզում են այս ծրագրից օգտվել, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանան։ Բարևձեզ, Պարոչապը։ Հիմա նկարել եմ Դալալոյան, ես Ուկրաինայից եմ։ Ունեմ 3 հարց, principally 3-ն էլ կարուսովական, 2-ը երևի արտաքին քաղաքականության հետ կապված։ Դուք ասացիք, որ ունեցաք հանդիպումներ Մուխենյան Հանրապետության համաժողովի շրջանակներում և ընդհանրապես վերջին շրջանում տեսնում ենք ձեր ակտիվ կապերը Արևմտյան գործիչների հետ։ Արևմտյան գործիչների հետ իմ կարծիքով դա շատ գովելի է և անձամբ կարծում եմ, որ լինելով պատմաբան, ժամանակն է լավուցի մեջ կտրվելու ինչ-որ մեկ այլ վեկտորից, ցարական կամ դաշնային կամ ինչպես ուզեք անվանեք, որտեղ փորձ ցույց տվեց, որ մենք այդ վեկտորի պատճառով քանիցս կորցրեցինք հայրենիք եւ այլը, չեմ ուզում այդ մասին խոսեմ։ Ինչ ենք մենք ստանում այսօր մեր կապերից արևմտյան գործիչների, արևմտյան երկրների, մասնավորապես Եվրոպայի հետ, օրինակ մասնավորապես վերջին շրջանում Պաշտպանության նախարարը գրավացավ հաջողացնել մեզ համար Ֆրանսիայի հետ փորձարկ ռազմական, ինչ ակնկալիքներ ունենք այս ոլորտում, քանի որ հանկարծ ասած այս պահին երևի առաջնահերթ դա ռազմական համագործակցությունը, ինչ բացելիության շրջանակներում ինչ հնարավոր է ասել, ինչ նոր ակնկալիքներ ունենք
Եվ տնտեսական եւ բացվիզային ոլորտում արդյոք ունենք սպասելիքներ, որովհետեւ այնպիսի երկրներ ոչ շատ զարգացած, ինչպիսին Վրաստանն եւ այլն ունեն այսօր բացվիզային համակարգ Եվրոպայի հետ, մենք առայժմ չունենք եւ գտնում ենք ինչ-որ երրորդ երկրների շարքում. Դա իմ առաջին հարցն է, որպես ավարտ առաջին հարցի. Կարող ենք մենք փաստել, որ մենք ունենք այս հանդիպումների շրջանակներում ունենք վեկտորի փոփոխություն արտաքին քաղաքականության մեջ, կամ թե մենք նորից փորձում ենք երկու աթոռին նստել, որտեղ ենք ասում, դա շատ դժվար է, և այդ փորձը մենք տեսնում ենք Ուկրաինայի օրինակում, երբ մի վեկտորից մյուսն ենք տեղափոխվում, արդյոք մեզ նման վտանգներ սպառնում են. Դա առաջին հարցը, երկրորդ հարցը ավելի կորեկտ, ինչպիսի վերաբերմունք ունենք Ուկրաինայի հանդեպ հիմա, հումանիստական, թե ունենք որոշակի քաղաքական դիրքորոշում, հաշվի առնելով Տիգրան Հակոբյանի այցը, և դա հումանիստական համատեքստում է, թե ինչ-որ դիրքորոշում կա։ Երրորդ հարցը ավելի անձնական, նեղ ոլորտում, արդյոք ստորին օղակը Հայաստանում ինչ-որ փոփոխություն է գրել հին ձեր նախորդող ռեժիմից հետո, մասնավորապես ծանոթ բարեկամի և այլ և այլ հարց լուծելու, և քաղաքացու հետ կապը արդյոք դարձել է ավելի ուղիղ, թափանցիկ և ոչ մեծամիտ, ինչու եմ այդ բառը շեշտում, որովհետև ունեմ կոնկրետ օրինակ, երկու տարի առաջ երբ ես եկա Հայաստան անմիջապես պատերազմի սկզբից 5 ամիս հետո, ուկրաինական պատերազմի, եկա առաջարկով, զանգահարեցի կրթության նախարարություն, առաջարկով բազմահազար ուսանողների օտարերկրյա, որոնք ուսանել են Խարկովում և ոչ միայն, տեղափոխել Հայաստան, որովհետև նրանց ուսումը պետք է շարունակել, դա բազմամիլ հանանոց ծրագիր էր։ Ես չունենալով ոչ մի կապեր, ոչ մի տեղ, ծանոթ բարեկամ, ուղիղ կապով զանգահարեցի նախարարություն, հետ այնպես կարուսել սարքեցին, զանգի ես տեղ, ընտեղ, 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 վերջը ասեցին, հերթագրվեք, մի օր ձեր հերթը գնաց, թողեցի ուղղակի եկա Գերմանիա։ Այդ ծրագիրը ինձնից հետո, ես պատրաստվում էի անմիջականորեն ծանոթացնել կատարողներին այդ ծրագրին, հրավիրել Հայաստան։ Այդ, այսպես ասած, լուր վերջումից հետո այդ ծրագիրը կատարվեց Ղազախստանում, Վրաստանում և շատ մեծ հաջողություններով։ Շնորհակալություն։ Շատ լավ, վեկտորի մասին ընդհանրապես իմ ասած թող վառախաղ չթվա, բայց ինձ թվացել է և թվում է, որ մեր արտաքին քաղաքական վեկտորի նպատակը պետք է լինի մեր երկրի շահերը։ Այսինքն այս իմաստով ես սենց եմ ընկալում, վեկտորի փոփոխություն, մենք վեկտոր փոխում ենք, թե չէ, այսինքն մենք դա հիմա մեր երկրի շահերի հետևից ենք գնում արտաքին քաղաքականության մեջ, թե չէ։ Եվ այդ առումով վեկտորի փոփոխության խոսույթը ինձ համար այդքան էլ ընդունելի չի, որովհետև մեր արտաքին քաղաքականության նպատակը մեր անկախություն, ինքնիշխանություն, տարածքային ամբողջականությունը պաշտպանելն է։ Այս առումով մենք մեր բոլոր արտաքին կապերի մեջ այս է մեր վեկտորը։ Եվրամիության և ընդհանրապես արևմտյան գործընկերների հետ հարաբերություններում և գուցե իմ ասածը շատ տենց բան չհնչի, շատ տենց պրագմատիկ քաղաքական չհնչի, ես կարևորում եմ ոչ միայն նյութական հարաբերությունները, ես կարևորում եմ նաև արժեբանական հարաբերությունները, որովհետև տեսեք մենք խոսցինք ժողովրդավարության մասին, ժողովրդավարությունը մեզ համար կարևոր է, թե կարևոր չի, այսինքն սրա վրա պետք է կառուցենք, որովհետև այն բոլոր հարցերը, որ բարձրացնում ես, գնաս, չգնաս, ճիշտ ես սխալես, լավ արիր, վատ արիր, վերջը այդ հարցերի պատասխանը պետք է տա ժողովրդավարությունը, որպեսզի դա ծառայի երկրի հետագա զարգացման։ Մենք այսօր Եվրամիության հետ մեր կապերը ինչու է զարգանում, ժողովրդավարության պատճառով, որովհետև մենք նախ Եվրամիությունը մեզ աջակցում է ժողովրդավարական բարեփոխումներով, և հետո մենք էլ այստեղ ուզում ենք, և ամոթ չի դա ասել, ուզում ենք ավելի լավ սովորենք ժողովրդավարությունը ինչը, և ամոթ չի դա ասել, հասկանում եք, ոչինչ, որ մենք մի քանի հազար տարվա պատմություն ունեցող ժողովուրդ ենք,
դամուտ չի մեզ համար, որովհետև մենք ավանդույթներ կան, որ մենք կորցրել ենք, պետական ավանդույթներ կան, մեր շատ բարդությունների պատճառով։ Այո, մենք բան ենք, շինարար ազգ ենք, ճիշտ է։ Հա, բայց եկեք հենց դուրս գանք փողոց։ Ստեղ Մյունխենում, Գերմանիայում, մենք պետք է այդ շենքերին նայենք, թե պետք է չնկատենք, ասենք, չէ, չենք տեսնում, չենք տեսնում։ Մենք ենք շինարար, այլ ուրիշ շինարար չկա աշխարհում։ Պետք է սովորենք մենք։ Մեր ամենամեծ խնդիրն էն է, որ մենք բան ենք անում։ Մենք սովորելու հարցում այդքան բան չենք, մենք մեկ ամաչում ենք ինքներս մեզ խոստովանել, որ ինչ-որ բան չգիտենք, ինչ-որտեղ սխալվել ենք, ինչ-որտեղ ճիշտ չենք հասկացել։ Եվ իմ կարծիքով Եվրամիությունը նաև մի տեղ է, որտեղ կարելի է սովորել, թե մեծ պետությունը ոնց է փոքր պետության հետ նույն սեղանի շուրջ նստում և հարգալից, հավասարը հավասարի պես, հարգելով դիմացինին խոսում։ Այսինքն հարկադրանքի լեզուն չի, որ հասկանեք, մեր բանի մեջ գուցե մեր պատմության դժվար և դաժան պատմության բերումով մեզ թվում է, թե միակ աշխատող լեզուն հարկադրանքի լեզուն է, բայց չէ, դեն չի, սա 21-րդ դարն է և մենք պետք է արժեբանական արժեքների մասին էլ մտածենք, ինչ է օրինականությունը, ինչ է ժողովրդավարությունը, ինչ է օրենքի գերակայությունը, ինչ է խոսքի ազատությունը, որ կներեք, որ դուք ասում եք բանը, մեր ժողովրդը խոսքի ազատությանը պատրաստ չէր, չէ, եթե նույնիսկ համարենք, որ պատրաստ, կներեք, որտե՞ղ պետք է պատրաստվեր, այդ կա չէ, որ բանը փակում ես, փակում ես, փակում ես, փակում ես, փակում ես, սեղմում ես, սեղմում ես, մեկ էլ մի օր որ բացվում ասես, սաղ պատերը ռեմոնտը փչացնում, չէ, որտե՞ղ պետք է սովորեր։ Ոչինչ, մենք պետք է գնանք այս ճանապարհով, անցնենք այս ճանապարհով։ Եվ Եվրամիության հետ մեր գործակցությունը առաջին հերթին արժեբանական է։ Մենք հավատում ենք, մենք միշտ հիմա չունենք այդ վստահությունը, որ մենք ունենք անկախ դատական համակարգ։ Այդքան տանջվում են, հլա բանին հավասար Լեռնային Ղարաբաղի արտաքին այդ բանի հետ հավասար մեզ դատական համակարգի համար են քննադատում, ճիշտ են անում, որովհետև մենք դեռ վստահ չենք, և բոլոր հարցումներն էլ ցույց են տալիս, որ դատական իշխանության նկատմամբ վստահություն չկա, բայց մենք պետք է սովորենք, այս երկրներում հոտենց օդի չինգ էլ այդ ամեն ինչը, կառուցվելա, ստեղծվելա աշխատանքի արդյունքում։ Եվ մնացածը տնտեսությունը, այո, անվտանգության ոլորտում համագործակցությունը, այո, պետք է հարակից էֆեկտ դիտենք, հիմնականը հենց այս արժեքի վրա պետք է հիմնվի, որ ինքը հուսալի լինի։ Ուկրաինայի վերաբերյալ ես կարծում եմ, որ հա բարդ վիճակա և մեր դիրքորոշումն էլ հավար, բայց տեսեք, ես ձեզ մի բան ասեմ, այն որ մենք Ալմատի հռչակագիրը ընդունում ենք որպես մեզ համար, բայց Ալմատի հռչակագիրը մենակ մեզ համար չէ, Ալմատի հռչակագիրը ընդունել են Խորհրդային Միության 13 հանրապետություն, այդ թվում Ռուսաստանը և Ուկրաինան, և այդ հռչակագրով ընդունել են, իմիջիայլոց իրանք են նախաձեռնողը, որովհետև այդ Բելովեժան բանից է սկսել, համաձայնագրից, որ երբ որ Ռուսաստան, Ուկրաինան և Բելարուսը որոշեցին, որ Խորհրդային Միությունը այլևս գոյություն չունի, և իրանք դառնում են անկախ պետություններ և ճանաչում են իրար սահմանները։ Ուկրաինայի հարցում էլ այս մեր ընկալումը էդ է, որ Ալմատի հռչակագիրն է հիմքը մեր անկախությունները ճանաչելու, տարածքային անվախճականությունները ճանաչելու։ Եվ նույնը պետք է մեր տրամաբանությամբ գործի նաև Ուկրաինայի դեպքում, որովհետև այդ թուղթը վերաբերվում է բոլորիս։ Եվ եթե դա քանդում ենք, ուրեմն կարա քանդվի ամեն ինչ։ Եվ ես ասել եմ նաև, որ Ուկրաինայի հարցով դեռ շատ վաղուց եմ ասել, որ Հայաստանը Ուկրաինայի հարցով Ռուսաստանի դաշնակիցը չի։ Եվ սա մեր անկեղծ դիրքորոշումն է, և ես նոր չէ, որ դրա մասին ասում եմ, առաջի անգամ ասել եմ 2 տարի առաջ, և շատ ցավում ենք։ Ցավում ենք, այստեղ խնդիրն էնա, և ցավում ենք, որ չենք կարող որևէ, այսպես ասած, ազդեցություն ունենալ այդ իրադրության վրա, կամ ունենք ենքան, ցավում ենք երեխեքի համար, իհարկե ցավում ենք,
Եվ ուկրաինացի ժողովուրդը մեր բարեկամ ժողովուրդն է։ Մենք նաև պիտի էտելա շնորհակալության հարց կա, չէ՞։ Ուկրաինայում հայերը ոնց են զգացել իրենց։ Լավ են զգացել։ Փաստա, չէ՞, մենք հոգ բան չենք, երախտամոռ չենք, մենք կարանք դա մոռանանք։ Ու որում ոչ միայն խորհրդային միության ժամանակ է, այս շատ կարևոր է։ Դրանից առաջ է։ Ինչ վերաբերվում է բանին, ես գիտեք, ես հասկանում եմ ձեզ, եւ գինեմ մեր բանում, մեր պետական համակարգում, ես ինքսեն եմ բախվում նման պրոբլեմ, հիմա կծի ծաղեն, բայց ինքսեն եմ բախվում նման պրոբլեմների, եւ երբ որ ասում եմ, գիտեք, մարդիկ շատ դեպքերում իրանք ոչ թե ուզում են այդպես, կա հայտնի բառ, չէ, know-how, թարգմանաբար նշանակում է իմանալ ինչպես, շատ պարզ բառ է, բայց շատ հայտնի բրենդ է։ Մենք ես չեմ վախենում, կառավարության նիստում էլ եմ ասում։ Մենք շատ դեպքերում ինքներս էլ լավ չգիտենք, ինչա պետություն, ինչա պետություն քաղաքացուի հարաբերություն, ոնց պետք է այդ հարաբերությունը ճիշտ կառուցել։ Ինչ անենք, հա, շատ նեղվում են մարդիկ, հայհոյում են, քննադատում են, նորմալ, բայց այս ամեն ինչից մեզ զարգացում պետք է լինի սովորել։ Սովորել։ Սովորել ինչպես ընկալել ներդրումային առաջարկները, գործարար առաջարկները, նորարար առաջարկները, բայց շատ դեպքերում իհարկե ես չեմ ուզում օբյեկտիվ սուբյեկտիվ խնդիրների մասին խոսալ, որոնք դուք ինձնից լավ գիտեք, ինձնից լավ գիտեք, նրանք ովքեր շփվում են ինձնից լավ են տեսնում, իմ լուծումն է, պետք է սովորեն մեր հարգելի գործընկերները, պետք է սովորեն այստեղ, իրենց համար հնարավորություն ստեղծենք վերադառնան Հայաստան, աշխատեն, բայց որպես դա նորմալ տեղի ունենա։ Տեսեք, մարդիկ գալիս են այստեղ համասարաներում բարձր կրթություն են ստանում, հետո մենք իրանց ինչ ասենք, ասենք, եկեք 120 000 դրամով աշխատեք մեր նախարարությունում, կասեն ամենայն հարգանքով, բայց մենք մեր կրթությունը առնվազն գալ 120 000 դրամով աշխատել, այդ նշանակում է, որ մեր կրթությունը չգնահատել եւ ունեցած փորձով ոչ թե ավելացնել այդ կրթությունը, այլ մաշել այդ կրթությունը։ Բայց ես էլ պարզ հարց չի, որովհետև երբ որ խոսում ես, որ պետական աշխատողների աշխատավարձերը պետք է բարձրացնեն, ժողովուրդը ասում է, օք մի ոպե, օք, դուք եկել եք այդտեղ բան անեք, եկել եք մերը բարձրացնենք, ճիշտ են ասում, բայց նաև չեն բանը այդ դիտանկյունի չեն նայում, որ ինչքան էֆեկտիվ լինի պետական կառավարման համակարգը, այնքան ավելի շուտ բարեկեցություն կլինի քաղաքացու համար։ Բայց սրանք շատ բարդ դիլեմաներ են, որոնցով պետք է հետևական զբաղվենք։ Գիտեք ինչ, ես ինքս հեղափոխական եմ, չէ՞, ակնհայտորեն հեղափոխությամբ եմ հասել վարչապետի կարգավիճակին, բայց ես վերջերս մի հատ ասացվածք եմ լսել, որը բան է անում, այդ թվում նաև մեր սխալներն է ցույց տնում։ Այդ ասացվածքը ես չգիտեմ էլ նույնիսկ ով հեղինակայ, պիտի ճշտեի, չգիտեի ուղղակի, որ առիթ կլինի, որ այսօր բարձրաձայն եմ ասում, եթե դու ուզում ես ամեն ինչ եւ միանգամից, ստանում ես ոչինչ եւ ժամանակի ընթացքում, հետեւաբար դու պետք է ուզես ամեն ինչ ժամանակի ընթացքում, հասկանաս, որ ձախողվելու ես, պրոբլեմներ ես ունենալու, չի ստացվելու, բայց խնդիրն էնա, մենք ունենք հետեւականություն, այդ մեր նպատակը ճշգրիտ ձևակերպել, իսկ նպատակը էֆեկտիվ պետություն ունենալն է եւ շարունակաբար աշխատել այդ ուղղությամբ։ Ես եմ շնորհակալ։ Vanessa, I'm Christine Sasser, I'm your honorary consul of Bavaria here in Munich, and I first of all want to thank you very much for coming here and taking your time for this kind of dialogue. Also, secondly, for coming here to taking part in the MIC. I think these kind of dialogues are so important to foster understanding, mutual understanding, and it is also something that helps me very much in my work here to build up cultural relations, economical relations, also in the sciences. And I think if you speak to political leaders, if you speak to the representatives of the big companies, this is a very, very strong sign to building up mutual understanding and also giving people here in Germany more confidence, because there have been question marks about the
position of Armenia, and I think with your constant work during the last years, this has shown that it is a very good relationship, stable relationship now. And I want to do everything here that I can contribute to foster these mutual understanding. Thank you. Շնորհակալ եմ շատ, ես ձեր հարցից այսօրվա եւ երեկվա երկու հանդիպում հիշեցի, մենք այսօր Ֆիրտներ ընկերության ներկայացուցիչների հետ էինք հանդիպում եւ մենք խոսում ենք այդ մարդկոցային էլեկտրակայանների մասին, կանաչ ջրածնի արտադրության մասին, վերականգնվող էներգիայի մասին եւ ես չէի համաչում իրենց ասել հարգելի գործընկերներ, շատ հարցերի պատասխաններ կան, որ մենք չգիտենք, մենք ուզում ենք դուք մեզ օգնեք, որպեսզի մենք այդ հարցերի պատասխանները ստանանք։ Մենք կարող ենք ասել, որ ոնց կարա դե վարչապետը մասնավոր ընկերության ներկայացուցիչներին ասի, դե խնդրում եմ, մենք չգիտենք, այդ չգիտենք, այն չգիտենք, այն չգիտենք, մասնագիտական կարողությունների պակաս ունենք, ես ունենք, այն ունենք, բայց բավորտեն չանենք, ինչ անենք։ Մենք ասենք, որ մենք ամեն ինչ գիտենք։ Ամեն ինչ գիտենք, ինչ ենք վայես այս վիճակի, եթե ամեն ինչ գիտենք։ Այդ շատ ման չգիտենք։ Ոնց անենք բա, պետքա սովորենք։ Պետքա դիմել նրանց, ովքեր գիտեն, պետքա դիմել նրանց օգնությանը, ովքեր ունեն այդ կարողությունը։ Մարդիկ 100 տարվա ընկերություն են, որ պատկերացնում եք 100 տարի լինել բիզնեսի մեջ, 100 տարի այդ ընկերությունը գոյություն ունենա։ Դուք պատկերացնում եք, այդ պետության կայացում ունենա, երբ որ Հայաստանի Հանրապետությունում լինի ընկերություն, որ Հայաստանի Հանրապետությունը հիմնադրվելը 100 տարի հետո ինքը նույն ձևի չէ, այսինքն գույություն ունենա, դա որովհետև պետությունը մենակ օրենքները, պետական սիմվոլները չեն, այլ մասնավոր հատվածն է, կրթությունն է, արվեստն է, մշակույթն է, և մենք պետք է այո չզլնանք։ Իմիջիայլոց ինչի՞ է նաև Գերմանիայի հետ մեր հարաբերություններում դա ուրիշ հետաքրքրություններ էլ կա։ Ճիշտ է, Գերմանիան ֆեդերատիվ պետությունն է, մենք ունիտար պետություն ենք, բայց օրինակ Գերմանիան աշխարհում ամենակայուն խորհրդանական կառավարման համակարգ ունեցող երկրներից մեկն է։ Եվ մենք էլ ենք ուզում սովորենք այն տրամաբանությամբ, որ ես համոզված եմ, որ խորհրդանական կառավարման համակարգը ամենահարմարն է Հայաստանի համար, նա ինքը մեծ ճկունություն է ապահովում, բայց մենք սա էլ մեզ համար անծանոթ բան է, մենք պետք է սովորենք, այո, գանք, հարցնենք, չզլանանք, մնաված որ փառք Աստծո, մարդիկ բան են, տրամադրված են մեր հարցերին պատասխանել, տրամադրված են մեզ օգնել, որովհետև իրենք տեսնում են, որ մենք ձևի համար չենք դա հարցնում, տեսնում են, որ անկեղծ հարցնում ենք, ուզում ենք իմանալ, ուզում ենք զարգանալ, ուզում ենք զարգացնել մեր երկիրը և բարեկեցություն ապահովել մեր երկրին և իր ճակատագրի այդ կախարդված շրջանից դուրս բերել, դժվար է, բայց պիտի անենք։ Պարոն վարչապետ Տիգրան Հովանեսյան, դուք անընդհատ շեշտում եք սովորելու մասին, դա իմ մոտիվացիաներից մեկն է, ինչի համար ես եկել եմ Մյունխեն, այժմ սովորում եմ այստեղ, ու իմ պլաններում կա մայիսին վերադառնալ հետ Հայաստան։ Ես ունեմ երկու դիտարկում և մեկ հարց։ դիտարկումներից առաջինը, ճիշտ եք, ես համաձայն եմ ձեզ հետ, ոչ ոք չի գա 120,000 դրամով աշխատի, բայց պետական ապարատում նաև կա ծառայելու կոմպոնենտը, այսինքն եթե դու ունենում ես ավելի բարձր ֆինանսական առաջարկություն, բայց ծառայելու քո ազգին և քո պետության հնարավորություն չես ունենում, մենակ ֆինանսականով չես կարողանում մտնել։ Երկրորդ, ձեր խոսքից ես կարող եմ հասկանալ, որ Նիկոլ Փաշինյան որպես քաղաքական գործիչ մինչև 2020 թվականը ու 2020 թվականից հետո իրականությունից կտրված էր, հա, մինչև 2020 թիվը ու 2020 թվից հետո, ինչի համար, որովհետև դուք անընդհատ շեշտում եք, ասում եք, որ այ մենք հարցրի, նայում ենք մեր տեսանկյունից, ճիշտ է, ես համաձայն եմ այդ մտքին, բայց համաձայն եմ այնքանով, որ միջին վիճակագրական քաղաքացին իրավունք ունի իրականությունից կտրվի ու հարցրի նայի իր տեսանկյունից, իր պրիզմայի միջոցով, բայց քաղաքական գործչի պարտականությունը ու կարողությունը այն է, որ ինքը պետք է չոր հաշվարկներով ու էմոցիոնալ դաշտից դուրս գտնվելով կարողանա կայացնել ճիշտ որոշումներ։ Դիտարկում համար 2, ստեղ շատ է խոսվում, շատ կարճ, դիտարկում համար 2, ստեղ շատ է խոսվում վեկտոր փոխելու մասին, անցած տարի ամառը
Հայաստան եւ մեր բարեկամական Իրանի Հանրապետության սահմանին էի գտնվում եւ նկարներ էի անում, որից 5 րոպե հետո ռուսական ՖՍԲ-ն եկավ ու այդ նկարները մեր ռաքսի մեջ ճնջվեցին, այսինքն տեղը ավելի քիչ հարցեր, մենք խոսում ենք, բայց իրականության հողի վրա դեռ ունենք ուրիշ պատկերներ եւ հարցս հետեւյալն է. Այ մենք եւ դուք շատ եք խոսում բանակի արդիականացման մասին եւ այլ, բայց վերջի գործողությունների արդյունքում զոհ գնացին 4 հոգի, որոնցից տարեցը 67 տարեկան էր. Ինձ հետաքրքիր է, ինչպես է դա տեղի ունենում, երբ որ թոշակառու մարդը գնում է եւ պահում է սահման։ Անդրանիկ Քոչյանը ասաց, չգիտենք, կպարզենք, հետաքննությունը կպարզի։ Ինձ հետաքրքիր է պաշտպանության նախարարությունը ինչ որ ֆիլտրացիա չի անցնում, հա, ով ուզի կամավոր կարող է գնալ ու ասել ես սահման եմ, պահում 70 տարեկանություն։ Շնորհակալություն։ Իդեք վերջի հարցերը կապված, մենք բացի բանակի համակարգից ունենք նաև աշխարհազորային համակարգ եւ երբեմն աշխարհազորային համակարգը, որը հետագայում պիտի զարգանա եւ դառնա մեր տարածքային պաշտպանության համակարգի մաս, ինքը իր մեջ ունի կոմպոնենտներ եւ այդ կոմպոնենտներով նաեւ մենք նայում ենք, որ նաեւ մեր բնակչությունը որոշակի ներգրավվածություն ունենա տարածքների պաշտպանությանը եւ այլն, եւ որոշ կազմակերպությունների հետ նաեւ համագործակցում ենք, բայց իհարկե նաեւ այդ դեպքերից պետքա որոշակի հետեւություններ անենք եւ կարգաբերենք, ավելի ճշգրտենք, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ հետեւյալը ասեմ, որ մենք հիմա նաեւ քննարկում ենք համապարփակ անվտանգության եւ պաշտպանության համակարգը, որի իմաստն է նա, որ մենք հնարավորինս լայն շրջանակի մարդկանց պետք է պաշտպանենք երկրի անվտանգության ապահովմանը մասնակցելու հարցում։ Այստեղ տարիքի մեջ չի խնդիրը, ես կարծում եմ, որ մենք ավելի շատ պետք է աշխատենք, որպեսզի զուտ զինվորական կարգապահությունը եւ տրամաբանությունը լինի անառարկելի եւ անքննելի, եւ դա պրոբլեմա։ Ծառայելու մասով, այո, համաձայն եմ ձեզ հետ։ Ես ինքս ես մի բան ասեմ, ես երբ որ 90-ականների սկզբին, դա իհարկե պետական աշխատանք չէր, 90-ականների սկզբին ես լրատվամիջոցներում էի տարբեր աշխատում եւ եղելա, որ շատ երկար ամիսներ առանց աշխատավարձի աշխատել եմ, որովհետեւ ես համարել եմ, որ ես ուզում եմ լրագրող դառնամ, ինձ համար ամենակարևորը իմ մասնագիտությամբ, իմ սիրած աշխատանքով զբաղվելու հնարավորությունը, մնացածը ոչինչ, մի կերպ յոլա կտանենք, բայց մյուս կողմից էլ, այո, ընդհանրապես ձեզ ասեմ, առաքելության զգացողությունը ցանկացած գործում դա կարևորագույն բան է, առավել ևս պետական ծառայության մեջ, բայց միևնույնն է, մենք էլի այդտեղ էլ պետքա մտածենք, որ այդ առաքելությունը զոհաբերության մասին չէ անընդհատ, այսինքն պետքա, որովհետև ին աշխատավարձը գիտեք իրականում այդ սոցիալական երաշխիքի ինչի մասին է, իրականում ոչ թե նրա մասին, որ սենց ներողություն եմ խնդրում, սենց փող ենք տալիս ասում ենք, այլ որ մարդը մաքսիմալ կենտրոնանա իր աշխատանքի ուղղության վրա, որովհետև կողքից տարբեր հարցեր, երբ որ սկսած կենցաղային, չգիտեմ, երեխուսման վարձը, չգիտեմ, բանի հայրիկի առողջական խնդիրը, մայրիկի առողջական խնդիրը, այն մի բանը, չգիտեմ, սկսած նրանից, թե մարդը իր հագուստի մեջ իր ինքնազգացողության հետ կապ ունի, ինչ հագուստա ինքը կրում, ինչ կոշիկա ինքը կրում, չէ՞, ակնհայտ բան է։ Այսինքն ես դա նկատի ունեմ, միանշանակ կիսելով, որ դերասածը առաքելության զգացումն է, բայց մենք մարդը առաքելության զգացում ունի, ասում ենք, դե լավ, այլի տենց առաքելության զգացում ունես, արի մի 30 տարի ձրի աշխատի, բայց ինքը կարա ասի, այո, բայց մենք պետք է ասենք, մենք շնորհակալ ենք այդ առաքելության զգացման համար, բայց մենք ուզում ենք ձեր աշխատանքը եւ ձեր գիտելիքը պատշաճ գնահատեք։ Իմիջայլոց, էլի կներեք, ես տենց հարցերին միշտ շեղվում եմ, 2019 թվականին, երբ որ մենք համահարթ եկամտային հարկի օրենքը մտցրինք, պատճառ բաներից մեկն էլ դա էր, ինձ համար հիմնավորումներից մեկն էլ դա էր, ասում էին, ոնց է 1.5 միլիոն աշխատավար ստացողից էլ եք նույն բանը հարկ ուզում վերցնել, 150,000 աշխատավար ստացողից էլ, ես ասում էի, այո, երբեմն դա նաև շնորհակալություն է, որովհետև ինքը եթե այդքան աշխատավարձ ստանում, նշանակում է ինքը մի կյանքի մի իսկական մասը ծախսել է
բանանելով, իր կրթության վրա զբաղվելով, եթե ուրիշ իր անգերները գնացել են քեֆենարը, դիսկաթեկա, SS, բան, խաղեր, հաճույքներ, ինքը կենտրոնը, ես ուզում եմ, որ մեր պետությունը, կառավարությունը իրան ասի, շնորհակալ ենք, որ դու ինքդ քեզ վրա այդքան աշխատել ես, որ դու այդքան կապիտալ ես դարձել, դու ոչ միայն անհատ ես, յուրաքանչյուր անհատ անգնահատել է, բայց դու երկրի պետության համար դարձել ես կապիտալ, և կառավարությունը շնորհակալություն ասում, ընդ որում սոցիալական բանը չխախտելով, մենք հետո գույքահարկը ավելացրեցինք, որտեղ մարդը կարող է աշխատավար ստանա ամիսը 1 միլիոն դրամ, բայց այդ 1 միլիոն դրամն է ծախսի գնա, մյուսը կարող է զուգահեռ կապիտալ ձևավորի, մենք գնացինք, ասենք անշարժ գույք ունենք, անշարժ գույքը բան կանենք։ Չոր հաշվարկի մասին, գիտեք ինչ, կան իրավիճակներ, երբ չոր հաշվարկը սեղանին դրած է, և չոր հաշվարկը նայելով, դու բախվում ես անհնարինության զգացման առաջ։ Ես էլ եմ, ես վերջերս այս թեմային անդրադարձա հրապարակային, մեր կուսակցական ժողովներից մեկը, ասի մեզ հանցագործությունների մեջ մեղադրում են, բայց եթե ինձ հարցնեմ, մեր հանցագործությունը ուրիշ բանի մեջ է, որ մեր ժողովուրդը անընդհատ ուր գնում էին և իշխանություն և ընդդիմության ժամանակ, ուր գնում էին, մի բաժակ էին բարձրացնում, ասում էին խաղաղություն, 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 խաղաղություն։ Մեր հանցագործությունը այդ ձեր ասած չոր հաշվարկն է, որ մենք չեկանք ժողովրդին ասցինք, ժողովուրդ, ուրեմն խաղաղության համար եկեք խոստովանենք, որ ինքնորոշում ինչ է նշանակում։ Այո, ճիշտ ասում, որ նույն ժողովուրդը ստանդի պատրաստման ժամանակ, հա, քրշովի նույն ժողովուրդն էր, նույն մարդն էր, բայց ինքը իրան դրել ուրիշ ձև էր դրսևորում, այսինքն դուք ձեզ պատասխանատու չեք զգում այդ դրան, այսինքն ինչ է մենք ժողովուրդ, այն չեմ անում, որ չեմ զգում պատասխանատու, բայց նաև նույն ժողովուրդն էր, որ 2018 թվականին արեց աննախադեպ մի բան, որը ամբողջ աշխարհին զարմացրեց, և երևի մեր մեծագույն սխալը, մեր թիմի մեծագույն սխալը այն է, որ մենք հեղափոխությունից հետո հեղափոխություն չարեցինք այդ թվում Ղարաբաղի հարցը։ Չնայած հիմա էլ, որ քննարկում ենք, չէ, նույնիսկ այսօր բոլորը դիմադրում են, ես մեր թիմում շատ ենք խոսում, էլի, դրա մասին, բոլորն ասում են, դա անհնար էր եւ այլն, բայց պետք է դա 18 թվի հեղափոխությունից առաջ է, շատ են ասում են, դա անհնար է, չի լինի, չի ստացվի, բայց եղավ, չէ, այդտեղ է մեր պրոբլեմը, որ մենք, գիտեք ինչ, այդ բանը, այդ մեր, կարող է, չգիտեմ ինչքանով տգեղ և ինչքանով սիրում բան, այդ հայրենասերը լինելու կոմպլեքսը չար խաղաց է մեր գլխին, որ հայրենասերը լինելու կոմպլեքս, որ բան կա, չէ, հայրենասիրության ֆորմուլա կա, այդ տեղավորվեց հայրենասիրության այդ կոմպլեքսի մեջ, առանց հաշվի առնելու, որ հայրենասիրության այդ շրջանակը ուրիշ տեղից է մեզ համար ձևավորվել, բայց դա պետք էր հասկանալ, այն ժամանակ, օրինակ, եթե ես ձեզ այդ 100%-ով կհամաձայնվեի, չնայած էլի համաձայնեմ, բայց եթե ձեր հարցը ձևակերպեմ, արդյոք այն ժամանակ ամեն ինչ ընկալում էին նենց, ոնց որ հիմա, ոչ, եթե ընկալեի, չէի թաքցնի և կասեի, բայց խնդիրն էն է, որ նաև այդ կոմպլեքսի հազար ու մի այլ պատճառներով այլ կերպ էինք ընկալում։ Ձեր գնահատումը այդ վտանգին Ադրբեջանի և Նախճվանի միջանցքի համար, մեկ, երկրորդը մեր հարաբերությունները, Հայաստանի հարաբերությունները, թե տնտեսական, թե քաղաքական, Պարսկաստանի հետ, եթե կարողանաք հարց մի բան բացատրեք։ Իհարկե կարողանք, դուք էլ քանի որ կանգնել ենք, դուք էլ ձեր հարցը տվեք, ձեր հարցերով կամփոփեք, որովհետև իսկապես կներեք արդեն պետքա։ Շնորհակալություն, Անուշ Չախալյան, Մյունխենի հայ գերմանական Անուշ բարի մշակույթի կենտրոնի տնօրեն, հարցս հետևյալն է, Սփյուռքի 18-ից 27 տարեկան տղաների մասին է հարցը, ովքեր եվրոպական քաղաքացիություն ունեն և Հայաստանի Հանրապետություն երկու մուտքի խնդիր ունեն կապված զինվորական ծառայության հետ,
Խնդրում եմ դերեկացնեք սահմանափակումների կամ ընդհանուր այն ամենի մասին, թե ում է վերաբերվում, ովքեր են այդ թիրախավոր տղաները, եթե երիտասարդը ծնվել է, մեծացել է, ուսում է ստացել, օրինակ հիմա կոնկրետ Գերմանիայում ունի Գերմանիայի քաղաքացիություն, սակայն խնդիր ունի Հայաստանի Հանրապետություն երկումուտք անելու համար, նաև իր աշխատանքային փորձը կամ ներդրումներ անել Հայաստանի Հանրապետությանը։ Դե խնդրեմ այդ հարցի շուրջ պատասխանել։ Նախապես շնորհակալություն։ Դա գիտեք ինչ, դա վերաբերվում է նրանց, ովքեր պարտավորություն ունեն և օրենքով Հայաստանի Հանրապետության զինապարտության մասին օրենք հետ կապված խնդիրներ են ունեցել և այդ պարտավորությունները չեն կատարել։ Հիմա այդ պարտավորությունների կատարման հետ կապված նախկինում էլ մեխանիզմներ են եղել, բայց 27 տարին լրացածներին է վերաբերվել և այս վերջերս ելելի օրենսդրական նախաձեռնություն եղավ, որը 27 տարին լրացածների մասին է։ Գիտեք, շատ են ասում, բայց նաև էդ էլ պետական և պետական կարևորագույն ինստիտուտ է, տեսեք, մենք անվտանգության մասին ենք խոսում և ճիշտ է, մենք հիմա գնում ենք պրոֆեսիոնալ բանակի, բայց պրոֆեսիոնալ բանակը չի նշանակում, որ ժամկետային զինծառայությունը ընդհանրապես վերանալու է։ Մենք նախկինում էլ ենք ասել, որ ժամկետային զինծառայությունը որոշակի ձևափոխումներ կունենա, բայց անկախ նրանից մեր բոլոր քաղաքացիները պետք է որոշակի պատրաստ տություն անցնեն և ժամկետային զինծառայությունը դրա ձևերից մեկն է։ Այսինքն նա, ով զինապարտ էր և չի ծառայել օրենքի խախտման, դա վերաբերվում է նրանց։ Կապ չունի, որ պատանի հասակում ունեցել է Հայաստանի անձնագիր, բայց հետո արդեն բնականաբար 16-ից հետո ոչինչ չունի, ստացել է Գերմանիայի քաղաքացիություն, այս դեպքում երիտասարդին ինչ է սպասում Հայաստան։ Դե գիտեք, եկեք, ես դա շատ իրավական հարց է, ես վախենամ սխալվեմ, դա դուք կարող եք, եթե ձեզ կոնկրետ անձի հետ կապված հարց է հետաքրքրում։ Մենք երկրում շատ երիտասարդներ կան, որ ովքեր ուզում են Հայաստան գնալ և հնարավորություն չունեն։ Լինում է դեպքեր, որ նաև մարդիկ չգիտեն, կոնկրետ անձանց հետ կապված են հարցեր տալիս, մենք ճշտում ասում ենք, կա խնդիր իր հետ կապված, թե չկա խնդիր, բայց էլ եմ ասում, ես չասեմ, որովհետև ես վախենամ հանկարծ մի սխալ չմեկնաբանեմ։ Ձեր հարցինի պատասխան հետևյալը ասեմ, իհարկե դուք գիտեք, որ Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ այդ խուսույթը զարգացնում է, ընդ որում ինչ են ասում, դա մեկնաբանությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետի։ Ես նախկինում ասել եմ և էլի ուզում եմ կրկնել։ Եռակողմ հայտարարության 9-րդ կետում չկա որևէ բան, որ միջանցք հասնելու Հայաստանի տարածքով հնարավոր չի դա գտնել։ Չկա այդպիսի բան, որ որևէ այլ երկիր Հայաստանի Հանրապետության որևէ տարածք վերահսկելու է։ Եվ խոսքա գնում տարածաշրջանային կոմունիկացիաների մասին, և դուք գիտեք նաև, որ մեր դիրքորոշումը ամբողջական ներկայացնելու համար մենք ստեղծել ենք և առաջարկել ենք Խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը հրապարակային է և ինտերնետում կա, և մենք բոլոր հնարավոր ձևերով տարածում ենք միջազգային ակցիաներում, դա մեր տեսլականն է։ Հիմա վտանգներ կան, թե չկան։ Գիտեք ինչ, այն խոսույթը, որ օգտագործում է Ադրբեջանի ղեկավարը, դա ինքը արդեն ազդանշան է, որ կան վտանգներ։ Ինչպես է պետք դիմակայել այդ վտանգներին։ Առաջին հերթին դա նաև միջազգային հարաբերություններում պետք է կառավարել, որովհետև տեսեք, Խաղաղության խաչմերուկ նախագիծի ստեղծման պատճառներից մեկը որն էր, որ մենք, որովհետև Ադրբեջանը փորձում էր տպավորություն ստեղծել, թե մենք չենք ուզում ճանապարհ տանք որևէ մեկին։ Մենք էլ ստեղծեցինք, որպեսզի մի բրոշյուրի մեջ մեր ամբողջական դիրքորոշումը բազմլինի և մարդկանց համար հասկանալի եղավ, թե մենք ինչ ենք ասում։ Այն, ինչ որ խոսվում է նրա մասին, որ Ռուսաստանը պետք է մեր տարածքում որևէ բան վերահսկի, այդպիսի բան չկա գրած։
այդ 9-րդ կետում այդպեսի բան չկա գրած, ել չեմ ասում, որ Եռակում հայտարարության այն մնացած կետերը ըստ էության Ադրբեջանը եւ Ռուսաստանի Դաշնությունը ըստ էության ճղել գցել են մի կողմ, այդ ոնց կարող լինի, որ այն մնացած կետերը չմնեն, մեկ էլ մի կետը, այդ 9-րդ կետի վրա հղումը արդեն կարդիական չի, որովհետեւ կներեք արտահայտության եւ Ռուսաստանը եւ Ադրբեջանը այդ նախորդ կետերով իրենց պարտավորությունները ամբողջությամբ խախտել, այսօր Լեռնային Ղարաբաղում հայ չկա։ Եվ դա այդ թվում Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսական խաղապահ զորախմբի պատասխանատվությունն է, որի նպատակը տեղակայման Լեռնային Ղարաբաղի հայությունը պաշտպանելն է։ Բայց վտանգ կա թե չկա։ Գիտեք, անկեղծ ուղիղ նայեմ ձեր աչքերի մեջ ու ասեմ, դուք տեսնում եք, չէ՞, աշխարհում ինչա կատարվում։ Այսօր ես իմ վերջին հարցազրույցում էլ ասացի։ Մենք էլի այստեղ էլ Եվրամիության, այլ երկրներ, ես չեմ տեսել մի երկրի ղեկավարի, որ իր երկրի անվտանգության մասին խոսելիս ասի, չէ, վտանգ չկա, մեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Բոլորը լարված են, բոլորը սպասում, բոլորը այդ սպասման մեջ են, թե ինչ կլինի, անկանխատեսելիությունը ցավոք։ Այսօր աշխարհի ամենաբան, ամենա աշխարհակարգի ամենաբնորոշ բանն է։ Ու դա իսկականից, անկեղծ ասեմ, շատ սարսափելի բան է։ Որտեվ պատկերացնում եք, մի սենյակի շուրջ, մի սենյակի մեջ հավաքվում են աշխարհի հզորագույն տերությունների ներկայացուցիչները եւ հարցին, թե ինչ ա լինելու վաղը, չեն կարողանում պատասխանել։ Դա սարսափելի է։ Դա իսկապես սարսափելի է։ Եվ չկա, այս կողմում չի միայն այդպես աշխարհը, այս կողմում էլ այդպես։ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, օրինակ բանը, ով կարող էր կանխատեսել, որ այն ինչ որ տեղի ունեցավ Գազայի հատված Իսրայել, ով կարող էր տեսել, կանխատեսել դա, ով կարող էր կանխատեսել։ Գներեք այդ ժամանակ մարդկանց զգացողությունն էր, որ նայում էին իրանց էկրաններին ու չէին հավատում, որ դա իրականություն է։ Վերջին մի տարվա ընթացքում առնվազն մի քանի իրադարձություններ կա, որ ես մեր ներքին քննարկումներում ասել եմ, որ նայում ես, հեռուստացույց միացնում ես, նայում ես, հաղորդում ես, տեսնում ես, որ լուրերի թողարկում ա, ուղիղ եթեր, լուրջ մարդիկ այդ մասին պատմում են, ու նայում ես, ասում ես, սա իսկական իրականություն է, ոնց կարա սա իրականություն լինի, բայց դա իրականություն է, մենք այս աշխարհում ենք ապրում, եւ բոլոր այն մտավախությունները, որ կան, այո, մեր երկրի այսօրվա վաղվա մասին, դրանք բոլորը օբյեկտիվ են, եւ այս է պատճառը, որ մենք պիտի մի հատ բան անենք, դիտանկյունը փոխենք, հասկանանք, որ ամենակարևոր բանը, որ մենք հասկանանք, ինչ է կատարվում մեր շուրջ, եւ փորձենք մեր քաղաքականությունները այնպես կառուցել, որ բան չդառնանք հարվածային կոնսենսուսի թիրը։ Բայց դա էլ խնդիր է, որովհետեւ հիմա աշխարհը բաժանված է մասերի, եւ եթե մի ժամանակ կար աշխարհը համաձայն էր, որ մի քիչ ընդեղ լավ լինես, մի քիչ ընդեղ լավ լինես, մի քիչ ընդեղ լավ, ինչպես ասվեց երկու աթոռի, երեք աթոռի, դա այն ժամանակ կարային ասեն, դե եթե կարում ես, ոչինչ, լավ, դե դու էլ հիմա ուզում ես տենց, հիմա տենց չի, հիմա յուրաքանչյուրը ասում է, գիտես ինչ, ընտրի, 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 դու որն է քո ընտրությունը, եւ սա ավելի է սրում իրադրությունը, որովհետեւ ա դու ընտրություն չկատարես, ավելի վատ վիճակում ես, իսկ ընտրություն կատարես, նրանք, ում օգնին չի քո ընտրությունը, դառնալու ես նրանց թիրը։ Ես ուզում եմ մենք այս խնդրի բարդությունը հասկանանք, որպեսզի ավելի պարզ լինի որոշ գործողություններ կառավարության։ Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր հարաբերությունները խորն են եւ մենք շարունակում ենք նվիրված լինել այդ հարաբերություններին, բայց սա էլ այն դեպքը չէ, որ դա պարզ բան չի, պարզ բան չի, որովհետև մեր հարաբերությունները Իրանի հետ լավ հարաբերությունները նաև որոշ տեղերում լարումներ առաջացնում,
մեր լավ հարաբերությունները այլ տեղերում Իրանի հետ Իրանում է լարվածություններ առաջացնում։ Այսինքն իրականում գիտեք, մանավանդ այսօր իրականում դուք բոլոր հարցերի պատասխանները գիտեք։ Եթե անկեղծ ասեմ, դուք բոլոր հարցերը դուք ասենք, ես էլ չզգացի, որ բացի այն դետալներից, որ ասենք կոնկրետ հարց կա, ես չզգացի, որ որևէ մեկը այսօր հարցը տալիս, որովհետև պատասխանը չգիտի։ Ընդհակառակը հարցը տալիս, ինքը գիտի այդ հարցի պատասխանը, ուզում աստուգի, ես գիտեմ, թե չգիտեմ։ Չէ, չէ, չէ կա, բայց իսկականից այսօրվա աշխարհը մենք պետք է այս այդ 96 թվին, թե ինչ ա եղել Լիսաբոնի գագաթաժողովում, այդ այն ժամանակ էր, որ մի 20-30 հոգու էր հասանելի։ Այսօր նույնիսկ կոնֆիդենցիալ հանդիպումից դուրս ես գալիս, միջև մի հատ սուրճ ես խմում, դեռ մեզ բոլորը դրա մասին գրել են, բոլորը դրա մասին գիտեն, և սա 21-րդ դարի ֆենոմենն է, և սա պատկերացրեք իր հետ հնարավորություններ էլ ա բերում, բարդություններ էլ ա բերում, և ուզում եմ ներողություն պիտի խնդրեմ, կներեք արդեն Հիմա շատ խմբեր, ովքեր գնում էին արտագնա աշխատանքի, գյուղացիները իրանք չեն թողում, որ գնան, ասում են մնացեք, որ մեր տները սարքեք, ու դա վատ չի։ Իսկ ընդհանրապես վիզայի ազատականացման հետ կապված, այո, դա մեր օրակարգում կա, բայց եթե նույնիսկ հիմա բանակցությունները սկսեն, էլ պետք չի, էլի հույս ունենալ, որ դա շատ արագ լուծվող հարց է։ Որտեղ այնտեղ շատ բազմաթիվ շերտեր կան, և դրա համար շատ կարևոր է, որ մենք Հայաստանում ի վերջո բիոմետրիկ անձնագրելի միջազգային ստանդարտներին համապատասխանող համակարգ ունենանք, որտեղ առանց բիոմետրիկ անձնագրելի այդ վիզաների ազատականացումը ինքը շատ ռիսկեր ա վերում նաև իր հետ, և նաև մենք այդ ուղղությամբ աշխատում ենք։ Ինչ վերաբերվում է նախկիններին, ըստ էության վերաբերվում է, և հիմա Հայաստանում տեսնում ենք, որ ապօրինի գույքի բռնագանձման պրոցես ա սկսել, և ես հույս ունեմ, որ այդ պրոցեսը կգնա այնքան, մինչև մեր ժողովրդը իրան բավարարված կզգա։ Որ տարածի բոլորը ավելացնեն, մենք բոլորս ունենք։ Փորձենք, ես գիտեմ, որ մենք այդտեղ ոչ բոլոր հույսերն ենք արդարացրել, և ընդհանրապես այդ և այլ տեղերում հույսեր չարդարացնելու համար ուզում եմ ներողություն խնդրեմ բոլորից, և շնորհակալություն հայտնեմ այսօրվա հանդիպման համար, և կներեք ինձ թույլ տվեք, ես կժամանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։